Տեսեք, այն որ դատական իշխանության համակարգում մենք ունենք խնդիրներ, բոլորս գիտենք եւ բոլորս ամենօրյա առնվազն պետական իրական հարցերի մշտական նախարարով ամենօրյա ռեժիմով զբաղվում է այդ հարցերի քննարկմամբ։ Խնդրանքս է բոլորս բոլորին, երբ որ մենք խոսում ենք դատական իշխանությունում առկա խնդիրների մասին, միանշանակ իրավաչափ է եւ մենք դրա մասին խոսելու ենք միջև առնվազն մեր գումարման ավարտը։ Բայց ես խնդրեի, որպեսզի մենք չվերացարկվենք եւ չքննադատենք դատական իշխանությունը որպես այդպիսին, որ դատական իշխանությունը ինստիտուտ է, առանց որի որույցը իրավական պետություն կառուցել հնարավոր չէ։ Եվ այո, դատական իշխանության մեջ կան պատահական մարդիկ, որոնք պատահական եղանակով հայտնվել են եւ նույն եղանակով էլ պետքա գնան։ Բայց երբ որ մենք խոսում ենք դատական իշխանության մասին եւ մեր ցասումը տարածում ենք բոլորի վրա, մենք լուրջագույն խնդիր ենք ստեղծում այն դատավորների համար, որոնք պարկեշտ եւ անաչառ եղանակով իրականացնում են իրենց գործունեությունը։ Դրա համար էլ ես խնդրեի եւ չէ, ես պարոն Բաբաջան, ես ես չքննադատեցի ձեզ իմ ելույթում, ես պարզապես ասում եմ, հա, որպեսզի մենք հնարավորություն ունենանք այս միջ ինստիտուցիոնալ հարգանքը ապահովենք եւ երևի թե պետական հարցերի մշտական հանձնաժողովը այն հարթակն է, որտեղ հնարավորություն ունենք լսենք եւ գործադիրին, եւ օրենսդրին, եւ դատական իշխանության ներկայացուցիչներին։ Իսկ ինչ վերաբերում է նախագծերին, իհարկե որևիցե մեկ առանձին նախագծով հնարավոր չէ լուծել բոլոր խնդիրները դատական իշխանությունում առկա, բայց այս խնդիրը առավելապես վերաբերում է ոչ այնքան դատական իշխանության գործունեությանը, որքան այն իրավիճակին, որը ձևավորվել է fake լուրերի տարածման հետևանքով, համացանցի հետևանքով, տեղեկատվության խոսքերի առավել արագ ընթացքի հետ, այն իրավիճակի հետ, երբ որ անձնաստեղծության լուրջ ֆինանսական միջոցներ ունենալով չեն մտածում նրա մասին, թե ինչ ֆինանսական հետևանք կունենա իր զրպարտիչ կամ վիրավորական բնույթի նյութը։ Այսօր իմ հորդորը եւ խնդրանքը հետեւյալն է. Մենք պատրաստ ենք եւ պարտավոր ենք քննարկել ցանկացած խնդիր, որը առկա է եւ որը խաթարում է իրավական պետության հետագա գոյությունը, բայց նաեւ մեր ձևակերպումներում այնպեսին լինենք, որպեսզի այն պետական պաշտոնյան, այն հանրային պաշտոնյան, որը պաշտոն եղանակով կատարում է իր պարտականությունները, իրեն որևիցե եղանակով նվաստացած չզգա։ Կներեք այս ներխուժման համար, հա, ձեր քննարկման մեջ ես խոսքը տրամադրում եմ պարոն Գրիգորյանին ելույթ ունենալու համար, խնդրեմ պարոն Գրիգորյան, պատրաստի պարոն Նովակիմյանը։ Շնորհակալություն պարոն Վարդանյան։ Ես մի հոդված էի կարդում երևի մի 2-3 ամիս առաջ, որը վիրավորանք եւ զրպարտության ներ վերաբերում, եւ այդ հոդվածը մի առակով է սկսվում, ասում է, ուրեմն մի անձի երբ որ վիրավորում են, հետո այդ վիրավորողը գալիս ներողություն է խնդրում, ասում է, ես հասկացել եմ իմ սխալը, ասում է, շատ բարի, ներողություն ընդունում եմ, բայց մի գործողություն խնդրում եմ արա, այս բարձը վերցրու, կտրի եւ բոլոր փետուրները տուր քամուն, անում է, ասում է, վերջ, ես ներված եմ, ասում է, չէ, մի գործողություններ կա, խնդրում եմ այդ բոլոր փետուրները գնահավաքի եւ ետ դիր բարձի մեջ, դրանից հետո համարենք, որ հարցը փակված է։ Հետո այդ հոդվածի հեղինակը ասում է, հավանաբար, եթե այդ իմաստուն մարդը ապրեր 21-րդ դարում, ինքը խնդրելու էր, որպեսզի մի քանի տոննա բարձ դրվի, ուրեմն բանի, ինքնաթիռի աշխատող շարժիչի առջև, եւ այդքան բարձ, հետո գնա այդ փետուրները հավաքի, իհարկե ինքնաթիռը այս դեպքում ինտերնետն է։ Դրա համար ես կարծում եմ այս համատեքստում, որ իրոք Տիկին Ջուլականը հնչեցրեց, եւ այդ հոդվացի ասածն էլ մոտավոր այդ հոդվացի միտքերն էր, որ միգուցե մենք շտապել ենք միանշանակ ասել, որ այս բոլոր առարկները, ամենածայրահեղ դրսևորումները պետք է ապակրեականացվեն, որովհետեւ եթե մենք խոսում ենք 2007 թվականի բանաձևի մասին, այնտեղ ընդհանուր վերնագիրը իհարկե ուղղված է նրան, որ դեպի զրպարտության եւ վիրավորանքի ապակրեականացում, եւ ընդհանուր միտումը դա էր, բայց ես հետո նայեցի, թե Եվրոպայի միության անդամ որ երկրներում մինչեւ հիմա կա պահպանված քրեական պատասխանատվություն, եւ ասեմ, որ բավականին շատ են այդ երկրները, եւ ես հասկանում եմ, որ կարա երկար դիտվի, որ մենք սկզբից ապակրեականացրել ենք եւ հիմա, բայց մենք նաեւ պետք է ելնենք առաջին հերթին մեր երկրում ստեղծված իրավիճակներից։
Այդքանով հանդերձ, ես չեմ կարծում, որ այս նախագիծը շատ մեծ խնդիր է լուծելու, հիմա բացատրեմ, թե ինչի, տեսեք դուք, թե պարոն Սիմոնյանը, թե նոր պարոն Վարդենյանը, մեր մյուս գործընկերները խոսում էին fake-երի մասին։ Ուրեմն fake-երի խնդիրը այն է, որ դու չես կարողանում պատասխանողին գտնես ու դատի տաս։ Հիմա եթե դու պատասխանողին չես կարում գտնես, ի՞նչ տարբերություն է, պատասխանողը 2 միլիոնի չափով պատասխանատվության չի ենթարկվի, թե 5 միլիոնի չափով պատասխանատվության։ Երկուսից էլ 0-ի այդ պատասխանատվության չափը, հա՞։ Այսինքն fake-երի մասով ես իդեպ ասեմ, չկա մի խնդիր, որը բարձրացանվել է այս ընթացքում, բացի պարոն Դավթյանի ասացից, որին կանդրադառնամ, որ ես չընդունեմ դրա արկայությունը, բայց մենք կոնսենսուս ունենալով խնդրի արկայության մասով ոնց որ թե չունենք կոնսենսուս, թե ինչքանով է այս նախագիծը այդ խնդիրները լուծում։ Հիմա նաև պարոն Սիմոնյանը ասաց, միայն իրավական գործիքներով պայքարել արդյունավետ չի միանշանակ, բայց ես օրինակ իմ պարոն Սիմոնյանը ասաց, Տարոնը, հա, Տարոն Սիմոնյանը, հա։ Հա, կարծում եմ դուք էլ եք համաձայն, պարոն։ Այստեղից է զրպարտությունը սկսվում, հա։ Հիմա, տեսեք, իրականում, բայց ես իմ դիտարկում ասեմ, կարող է դա սխալ է, որ ատելության խոսքի մասով քրեական պատասխանատվություն նախատեսելուց հետո իմ դիտարկմամբ որոշակի առաջընթաց մենք ունենք նույն Facebook-յան տիրույթում որոշակի արտահայտությունների դարձությունների մասով։ Հիմա կարող է ազգային ժողովի արձակուրդում գտնվելն է տենց խափուսիկ տպավորություն ստեղծում, հիմա ավելի լավ կտեսնենք, բայց ամենայն դեպս ինձ թվում է չպետք է թերագնահատենք գործիքների արդյունավետությունը։ Ինչ, բայց մի հարց էլ կա քրեական իրավունքին առնչվող։ Տեսեք, մարդու իրավունքների եվրոպական դատարանը չի դիտում քրեական քրեականացվածա, որպեսի որը արակներ պետական օրենսդրությամբ, զուտ նայելով թե սանկցիան քաղաքացիական օրենսգրքում է, թե քրեական օրենսգրքում է, ինքը նայում է սանկցիայի չափը, մոտավորապես ասում է, եթե ձեր երկրում քրեական պատասխանատվության համար ենթադրում են, որ կարա լինի սենց պնդում, ասենք 200-ից 300 հազար հանցագործության համար դուք տուգանք ունեք, երբ որ դուք սանկցիայի նախատեսում 1 միլիոն 2 միլիոն, հիմա էլ ուզում ենք 5-10, դա կարա մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից ամեն դեպքում դիտվել որպես քրեական պատիժ, դրա համար ինձ թվում է մենք այս հարցում էլ պետք է որոշակի ուշադրություն դարձնենք։ Վերին շեմի մասով, տեսեք, պարոն Սիմոնյան, Ալեն Սիմոնյանն ասաց սուղված, պարոն Վարդենյանը թե պարոն Դանիելյանը ասաց, որ գործող պրակտիկայի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այսօր էլ այդ 1 միլիոն ու 2 միլիոնը շատ բացառիկ դեպքերում է կիրառվում եւ գրեթե չի կիրառվում։ Եթե կա այլ ստատիստիկա, այս մասը ճշգրտենք։ Ուրեմն խուլիգանության մասով դուք ասիք, ես ձեր հետ համաձայն եմ, որ հանրային վայրերում ուրեմն վիրավորանքը եւ որոշակի բնույթի վիրավորանքը առավել եւս սեռական բնույթի եւ այլն պետք է այդ հանցակազմի մասով դիտարկվի, բայց ինչքանով ես գիտեմ, չի դիտարկվում եւ խուլիգանության մասով կամ բացառիկ դեպքեր լինեն, ասենց ասեմ, եթե այդ հարցերով ավելի գործուն լինեն մեխանիզմները, ես չեմ կարծում, որ մենք այս հոդվացի փոփոխության անհրաժեշտություն կունենանք, եւ վերջինը կամ պարոն Դավթյանի վերած օրինակին, տեսեք, պարոն Դավթյան, դուք ճիշտ եք ասում, որ կարող է ինչ-որ լիմոնադի արտադրության վերաբերյալ լինի այն զրպարտություն, որը գործնականում այդքան վնաս պատճառի, եւ ես իմ գործընկերների հետ այդքան համաձայն չեմ, որ այդտեղ մենակ նյութական կտորն է, որտեղ բարի համբավին հասցվող վնասի շրջանակներում նաեւ այդ բաներն են հաշվի առնում, բայց այս նախագծի կարիքը այդտեղից չի եկել, այսինքն ձեր վերած օրինակը ճիշտ է, բայց վերացական է, մենք այսօր մեր հասարակությունը պրոբլեմը չունենք, պարոն Սիմոնյանը չի բերել նախագիծ ասի տնտեսվարողները դժում են, ասում են լրիվ ուրիշ իրողություն, եւ մենք գիտենք, որ մենք լրիվ ուրիշ իրողության դեմ ենք ուզում սանով պայքարենք, էլի, դրա համար այդ օրինակի վրա չեմ ուզում այդքան սևեռվենք։ Եվ այսքանով հանդերձ էլի եմ ասում, կարելի է փորձել, բայց իմ կարծիքով զուտ սանկցիաները ավելացնելով եւ այն խնդիրները, որոնք դու մատնանշում ես, fake news-ը եւ այլ եւ այլ, սա մեծ էֆեկտ իմ կարծիքով չի տալու, պարոն Սիմոնյան, եւ ասեմ մի բան, երբ որ ասում է, դե մեկա fake-երը գրելու են, պետքա մի բան հաշվի առնել, օրինակ fake-երը երբ որ գրում են, դա նաեւ իր էֆեկտով է փոքր, դուք ասեցիք նաեւ, դուք fake-երի մասին խոսեցիք, պարոն Սիմոնյան, չէ, մեկա գրելու ենի մասով, ասաց պարոն Գաբրիելյանը, հիմա ինձ չեմ կարծում այդքան էականա ով ասեց, միանշանակա, որ այդ մեկը հնչեց։ Դուք, հա, չէ, բայց դուք fake-երի մասով ձեր հիմնական խոսքում ոչ այդ միտքը fake-երի մասով հնչեցրեցիք։ Ես կարծում եմ, որ fake-երի, հա, fake-երի ազդեցությունը ինքը շատ նվազ է, այսինքն եթե մենակ fake-երը գրեն,
մեծ հաշվով ինձ թվում է դա տեղավորվում է այն զսպված այն աստիճանի մեջ, որ մենք պետք է կոպիտ ասած որպես քաղաքական գործիչ եւ որպես պետական գործիչ այդքանին պատրաստ լինենք եւ այդքանին դեռ ազդեցությունը մեծ չի, այդող գրեն մոտավորապես էս այն դիրքորոշումը։ Խոսքը ավելի շատ գնում է իրական օգտատերերի եւ որոշակի աուդիտորիա ունեցող օգտատերերի կողմից նման խոսքի հնչեցմանը։ Եվ էլի եմ ասում, հաշվի առնելով, որ սա ամեն դեպքում իմ կարծիքով կարող է դիտվել որպես մի եկի տեսանկյունից, որպես քրեական պատիժ, եւ հաշվի առնելով, որ ես այնուամենայնիվ կարծում եմ, որ զուտ սանկցիայի խստությամբ պայքարելը երևույթների դեմ միշտ չի, որ արդյունավետ է, դա դեռևս այդ դրակոնյան օրենքներից է հայտնի, պարոն Սիմոնյանը չի թողի, Տարոն Սիմոնյանը չի թողի, որ խափեմ, որ անգամ եթե բոլոր հանցագործությունների համար նախատեսվի մահապատիժ, դա չի նշանակում, որ հանցագործությունները մեզանում վերանալու են։ Էլի եմ ասում, եկեք գոնե եթե ընդունում ենք այս նախագիծը, չձևավորենք այս նախագծի ընդունմամբ շատ մեծ սպասումներ, որովհետև ես ասում եմ, եթե իր էֆեկտն է լինի այն խնդրի մասշտաբներում, որը մենք ունենք, իմ կարծիքով այդ էֆեկտը շատ չնչին էֆեկտ է լինելու, եւ մենք պետքա շատ ավելի գործուն մեխանիզմների շուրջ մտածենք, այո, ունենանք համարձակություն, նստենք հասկանանք, կարող է իրոք քրե իրավական գործիքակազմն ամենակ դրա դեմ պայքարել, որտեվ կներեք, տիկին Կարպետյանի մեջ չի համաձայնվում, բայց կներեք զուտ են, որ Եվրոպայի խորհուրդը ողջունել ամենայն հարգանքով, որ մենք ազգանունները կրկնվում է եւ զրբարության հարց են քննարկում։ Խնդրում եմ անուն ազգանունը չեսեք։ Տիկին Մարիա Կարապետյանը իր անհամաձայնություններ ժեստերով ինձ հետ ցույց տալիս ու քրեականացման շուրջ ես չեմ ասում անպայման քրեականացնենք, բայց ես չեմ հասկանում, որ անընդունելի է, որ տաբու է այդ թեման, որ մենք չենք կարա դրա շուրջ մտածենք։ Կարող ենք մտածել եւ ելի եմ ասում, եթե ԵՄ-ը անդամ երկրներում այդ սանկցիան մինչև այսօր պահպանված է, այդ նշանակում է, որ իրենք էլ են տեսել, որ գործում պաշտպանության պայքարելու միջոցները դրանում են։ Կարող է սխալվում եմ, ավելի խորը ռիսերչա պետք անել այս մասով, բայց ինձ թվում է, այս հարցը առնվազն քննարկելի է, որտեվ 2007 թվականին, երբ որ այդ բանաձևը ընդունվում էր, այսքան մեծ մասշտաբ չուներ ինտերնետը ու կոպիտ ասած այն ժամանակ գոնե մի բարձ էր, հիմա տոնաններով բարձ է ինքնաթիռի առաջ։ Դու Եվ մենք պետք է իրոք ելնենք մեր իրականությունից, բայց նաև ասեմ, որ կարծում եմ, որ մեր մեջ հանդուրժողականությունն էլ որոշ հարցերում պետք է շատանա, եւ ես որպես քաղաքական գործիչ, ցենց ասեմ, ինձ ի սկզբանե խոսք եմ տվել, որ շատ բացառիկ դեպքերում եմ մենակ դատի տալու, եւ որպես կանոն, կանոնը պետք այն, որ պետք է դիմանամ, եւ ընդհանրապես մենք որպես պետական գործիչներ շատ բանի պետք է սովորենք ուղակի դիմանալ։ Դե դա չգիտեմ, պարոն Սիմոնյան, ինչ ես ցենց ասեմ, ընդհանուր առմամբ դեմ եմ այն առումով, որ մենք շատ մեծ սպասում ենք ձևավորում այս նախագծի ընդունմամբ, իսկ այս նախագծի իր գործիքակազմով չի կարողանալու այդ էֆեկտը տա։ Եթե մենք ի սկզբանե ասենք, ժողովուրդ ջան, դա իմ կանխատեսումն եմ ասում, պարոն Սիմոնյան, դուք էլ չգիտեք, դուք էլ եք ենթադրում, ես էլ եմ ենթադրում։ Ու պարոն Սիմոնյան, ձեր խոսքից գամ, պարոն Սիմոնյան, դուք ասում եք այսօր կան շատ ուրեմն սուբյեկտներ, որոնք միլիոններով փող են դնում։ Դուք իրոք մտածում եք, որ այդ սուբյեկտների համար այդ 3 միլիոնի կամ 7-8 միլիոն դրամի հարցը այդքան մեծ տարբերություն է տալու, ինձ չի թվում, որ այդքան մեծ տարբերություն է տալու։ Դա չգիտեմ, կարող է դուք այդ սխեմաները ինձ լավ գիտեք, ոնց է աշխատում։